Մարտի 17-ի աստղագուշակը, խոյեր, հնարավոր են հաճելի հանդիպումներ ու հետաքրքիր ծանոթություններ։ Լավ տպավորություն կթողնեք այն մարդկանց վրա, ովքեր ձեզ առաջին անգամ են տեսնում։ Հավանական է սիրային պատմության սկիզբ, որը կարևոր դեր կխաղա ձեր կյանքում։ Հարմարոր է իմիջային փորձարկումների համար, արդյունքը ձեզ չի հիասթափեցնի։ Կարող եք հագուստ, զարդեր ու աքսեսուարներ գնել, նրանք ձեզ երկար ժամանակ կուրախացնեն։ Ամենալավ օրը չէ կենտրոնացվածություն մանրուքներին ուշադրություն պահանջող բարդ ու օգնեցուցիչ գործերով զբաղվելու համար։ Սովորականից արագ կհոգնեք, ցրված կդառնաք ու սխալ ներկանեք։ Ցուլեր. Հարմարոր է ընտանեկան գործերով զբաղվելու, մտերիմներին նրանց խնդիրների լուծման հարցում աջակցելու համար։ Կարող եք քննարկել բոլորի համար կարևոր հարցերը։ Կհաջողվի առանց երկար վեճերի փոխհամաձայնության հասնել ու պայմանավորվել ընդհանուր պլանների մասին։ Նոր գաղափարներ կունենաք, շուտով կհաջողվի դրանք կյանքի կոչել։ Ընկերներն էլ հաճույքով կաջակցեն այդ հարցում։ Ուղևորությունները հաճելի կլինեն ու կբարձրացնեն տրամադրությունը։ Ինչ-որ նոր բան սովորելու ու օգտակար փորձ ձեռք բերելու հնարավորություն կլինի։ Ցանկացած անսովոր գործ ոգևորությամբ կստանձնեք ու հաճախ հաջողությունների կհասնեք։ Երկվորյակներ. Օրը ֆինանսական հարցերում հատուկ զգուշություն է պահանջում։ Այսօր հակված կլինեք ռիսկի ենթարկել գումարը, դրանց թեթևամտորեն կվերաբերվեք։ Օրինակ ծախսեք դատարկ բաների վրա։ Թվում է, թե ոչ մեծ սպոնտան գնումների մեջ ոչ մի պատճառ չկա, բայց ճիշտ ժամանակին կանգ առնել չեք կարողանա ու ի վերջո անպիտան իրերի դեր կդառնաք։ Շրջապատի հետ շփումների մեջ սուսպ ու համբերատար եղեք, հակառակ դեպքում կոնֆլիկտից խուսափել չի ստացվի։ Մտածեք վերջին ժամանակներս ծագած խնդիրների մասին։ Չի բացառվում, որ հիմա գտնեք դրանք լուծելու ձևը։ Հավանական են լավ նորություններ ու գրավիչ առաջարկներ, որոնք կարող եք առանց երկար մտածելու ընդունել։ Գետիններ։ Գործերի իրական վիճակը գնահատելը բարդ կլինի։ Հակված կլինեք իրերին ավելորդ լավատեսությամբ նայել ու գերագնահատել ձեր հնարավորությունները։ Շրջապատը ամեն անգամ չի աջակցի ձեզ, ինչից էլ կոնֆլիկտներ կառաջանան։ Ընտանիքում կարող են տարաձայնություններ լինել գումարի պատճառով։ Գոհ չեք լինի, թե ինչպես են մտերիմները ծախսում այն։ Ամենալավ օրը չէ գործնական հանդիպումների ու բիզնեսի հետ կապված կարևոր հարցերը քննարկելու համար։ Շատ օգտակար կլինեն ուղևորությունները։ Դրանք ոգեշնչեն, նոր գաղափարներ կտան, թույլ կտան հետաքրքիր ծանոթություններ հաստատել։ Չի բացառվում, որ իրենց մասին հիշեցնեն հին ընկերները, ուրախ կլինեն շփվել նրանց հետ։ Առյուծներ. Շփումների համար բարենպաստ օր է։ Հեշտությամբ լեզու կգտնեք մարդկանց հետ, շատերին դուր կգաք։ Չի բացառվում սիրային պատմության սկիզբը։ Նոր հարաբերությունները արագ կզարգանան ու շուտով կարևոր դեր կխաղան ձեր կյանքում։ Հնարավորություն կունենաք վերադառնալ այն զբաղմունքներին, որոնք ժամանակին հետաքրքրել են ձեզ։ Հին նախասիրությունը կարող է ոչ միայն բարձրացնել դրամատրությունը, այլ նաև եկամուտի աղբյուր դառնալ։ Հավանական են ոչ մեծ դրամական մուտքեր, ինչ որ հաճելի անակնկալներ ու նվերներ։ Որոշ առույցներ իրեր ձեռք կբերեն, որոնց մասին վաղուց էին երազում։ Կույսեր, արդյունավետ օր է։ Կարող եք վերադառնալ այն գործերին, որոնցից առաջ չէր հաջողվել գլուխանել։ Հիմա հաջողության հասնելու շանսերը շատ մեծ են։ Արագ կլուծեք երևակայություն ու ստեղծագործ մոտեցում պահանջող նոր խնդիրները։ Ավելի դժվար կտրվեն համբերատարություն ու մանրուքներին ուշադրություն պահանջող գործերը, քանի որ արագ կհոգնեք ու հաճախ կշեղվեք։ Հնարավորություն կունենաք հանդիպել հին ընկերներին։ Հանդիպումը հաճելի կանցնի։ Կարող եք քննարկել աշխատանքի կամ գումարի հետ կապված հարցերը, ինչպես նաև ապագայի պլանները։ Շատ օգտակար բաներ կիմանաք, տեղեկատվություն կստանաք, որը կօգնի ճիշտ որոշում ընդունել։ Կշարքներ, մի շտապեք։ Ինչ որ բան նախաձեռնելուց առաջ որոշակիություն մտցրեք նպատակների մեջ, փորձեք գլուխանել սեփական զգացմունքներից։ Միայն դրանից հետո կարող եք անցնել կոնկրետ գործողությունների, հակառակ դեպքում զուր ժամանակ ու ուժեր կպատնեք։ Գումարի հետ կապված ցանկացած գործ զգուշությամբ ստանձնեք։ Ռիսկի դիմելու ու արկածախնդրություններին մասնակցելու սիրահարներին մեծ կորուստներ են սպառնում։ Լսեք մտերիմների ու լավ ծանոթների խորհուրդները։ Նորովի կնայեք ստեղծված իրավիճակին, հին խնդրին անսպասելի լուծում կգտնեք։ Կարիճներ. Իրադարձություններին շատ սուր կարձականքեք ու դրանք սրտին շատ մոտ կընդունեք։ Շրջապատի հետ լեզու գտնելը հեշտ չի լինի, ցանկացած նկատողության ու անմեղ արտահայտության մեջ գաղտնի իմաստ կփնտրեք։ Չեմ բացառում տարաձայնություններն այն մարդկանց հետ, ովքեր առաջ ամեն ինչում աջակցում էին ձեզ։
ձեր մեջ ուժ գտեք իրավիճակը հանգիստ քննարկելու համար։ Փողզիչման հասնելու շանս կա։ Ցանկացած կարևոր գործ լավ է պլանավորել օրվա առաջին կեսի համար։ Այս հատվածում դրանց վրա կենտրոնանալը հեշտ կլինի։ Ավելի ուշ կգա զվարճանքների ու հանգստի, ընկերների հետ հաճելի շփումների ու սիրային ժամադրությունների ժամանակը։ Աղեղնավորներ։ Կարևորը երկրորդականի ձատելը բարդ կլինի։ Այնինչ այսօր ձեզ նշանակալի կթվա, առաջ ուշադրություն էլ չեք դարձնի։ Շրջապատի հետ տարաձայնություններ հաճախ կառաջանան, ընդ որում կբարոկանաք բոլորի վրա, ովքեր թե կուզմի հարցում ձեզ հետ համաձայն չեն լինի։ Աշխատեք չնյարդայնանալ, հակառակ դեպքում կվիրավորեք մտերիմ մարդկանց ու երկար ժամանակով կփչացնեք նրանց հետ հարաբերությունները։ Չեմ բացատրում ֆինանսական դժվարությունները։ Դրամական մտքերը, որոնց վրա հույս էիք դրել, կարող են ուշանալ։ Ստիպած եք լինելու փոխել պլանները, գտնել բյուջեն արագ համալրելու մեկ այլ ձև։ Ջուրներ։ Օրը հարմար է հանգստի, ինչպես նաև թեթև չհոգնեցնող զբաղմունքների համար, որոնք ձեզ իսկապես հետաքրքիր են։ Իհարկե կարող եք հավաքել ուժեր ու ինչ-որ օգտակար բանի վրա կենտրոնանալ, բայց արդյունքները համեստ կլինեն, իսկ գործադրած ջանքերը մեծ։ Օգնության խնդրանքով կարող եք դիմել ընկերներին ու այն մարդկանց, որոնց աջակցության վրա վստահ եք։ Տնանցների հետ պետք չէ քննարկել կենցաղային հարցերը։ Քննարկումը կարող է կոնֆլիկտով ու փոխադարձ վիրավորանքներով ավարտվել։ Մի քիչ սպասեք, շուտով կկարողանաք ամեն ինչի մասին հանգիստ զրուցել։ Ջրհոսներ։ Հակված կլինեք դատարկ բաների պատճառով հուզվել։ Այսօր ցանկացած մտքերն այնքան լուրջ չեն լինի, որքան կարող են թվալ։ Եթե չհուզվեք, կգտնեք դրանք լուծելու ձևը։ Շրջապատի հետ կարող են տարաձայնություններ առաջանալ։ Ինչ որ մեկը կարող է չարթարացնել ձեր սպասումները։ Ձեր դժգոհության պատճառները հանգիստ քննարկել չի ստացվի։ Լավ է հետաձգել հարաբերություններ բարձրանալ։ Հնարավորություն կունենաք զբաղվել օգտակար ու հետաքրքիր գործով։ Այն թույլ կտա նորը սովորել, ծանոթանալ հետաքրքիր մարդկանց հետ։ Չեն բացառվում սիրային տարվածությունները։ Ձկներ։ Շրջապատի համար շատ գրավիչ կլինեք, շատերի վրա անջնջելի տպավորություն կթողնեք։ Նոր ծանոթությունը կարող է գլխապտույտ սիրային պատմության սկիզբ դառնալ։ Եթե ուզում եք վերականգնել հին կապերը, նախաձեռնող եղեք և աջակցություն կստանաք։ Կարող եք գնումներ անել։ Անսխալ կընտրեք իրեր, որոնք ձեզ երկար կծառայեն, ուրախացնեն ձեզ ու ձեր մտերիմներին։ Կարիերայի զարգացման ու սեփական բիզնեսի նոր պլաններ կունենաք։ Միշտ ապետ կյանքի կոչել դրանք։ Պետք է ամեն ինչ լավ մտածել ու գուշակատել։ Բացի այդ, ձեր գաղափարների թույլ կողմերը միանգամից տեսնել չի հաջողվի։